Հեղուկ վառելիքի ներկրման մենաշնոր Հայաստանում չկա, խորհրդարանի ամբիոնից այսօր մի քանի անգամ կրկնեց Հովիկ Աբրահամյանը։ Կոռուպցիայի եւ մենաշնորների դեմ պայքարի մասին վարչապետի հայտնի ելույթը այսօր կառավարության հետ հարց ու պատասխանի գլխավոր թեման էր։ Վառելիքի օրինակը Խաչատուր Քոքոբելյանը բերեց։ Մեր հարավան Վրաստանում բենզինի գինը եւ դիզ վառելիքի գինը մոտ 40% բարձր է, ցածր է քան Հայաստանում։ Չեք կարծում, որ սա հենց հստակ մենաշնորի հետ է կապված, եւ եթե ազատականացվի այդ ոլորտը ամբողջովին, ապա գների բնական գոյացում կառաջանա։ Հովիկ Աբրահամյանն ասաց, օրենքով որևէ մեկին մենաշնոր չեն տվել, թող մրցակցային հանձնաժողովը զբաղվի։ Այդ հարցը մեր քննարկել եմ Հանրապետության նախագահի հետ 3 մենք հետևական ենք լինելու եւ այո ամեն ինչ անել ենք որ նաեւ շուկայում գնելի նվազման երևույթ սկսի։ Ես մենք հետևելու ենք ունեն հեղուկ վարլիքի հետ կապված եւ նաեւ ընդհանրապես բոլոր տեսակի որ ասում են շաքարավազը մենաշնոր է, չգիտեմ այլ տարբեր սննդի տեսակներ, ասում եմ հիմա նորից ես վկայական հայտարարում եմ լինելու հավասար պայմաններ, հավասար հարկային դաշտ, յուրաքանչյուր քաղաքացի կարող է ներգրել ինչ որ ցանկանա, որովե արհեստական խոչընդոտ չի լինելու։ Սա պատմական օր է, հավատացած է եկեք այդպես է։ Վարչապետը հակադարձեց, ինքն իր նախաձեռնությանը հավատում է, կհաղթահարի նաև այլոց թերահավատությունը։ Հայազգային կոնգրեսից Արամ Մանուկյանն ավելի հեռուն գնաց. Լրացուցիչ, ինչ է ձեզ պետք, որ դուք ուզում եք իմանալ կամ ուզում եք ստանալ, որ կոռումպացված մարդկանցից կոռուպցիայի դեմ պայքարում հաջողություններ ունեն։ Եթե Հայաստան 10-100 մարդ կա, որը հարստացել է իշխանության ժամանակ եւ պաշտոն վայելու ժամանակ, կարողազը 5 էստեղ նստած է։ Այս դահլիճում է կամ ձեր շենքում է, կամ այս շենքում է։ Հովիկ Աբրահամյանին հարցն ամենայն հավանականությամբ դուր չեկավ։ Դուք պատրաստ եք քննարկման առանց խոսափողների, առանց տեսախցիկների, դա է բաթը, որ ես հայտարարել եմ, որ ես մոտ հանդիպում եմ լինելու առանց տեսախցիկների, դրա համար դուք երևի բացակայեցիք, դեզ համար պետք է նաեւ որ գնում եք ընտրությունների, նաեւ խոսեն հաճելի մտքեր արտահայտել բարերը նախադասություն հանրության համար։ Ես կոնկրետ ձեզ առաջարկում եմ, եկեք միասին գործանենք։ Արամ Մանուկյանի կուսակից Լևոն Զուրաբյանը բացատրեց, ինչու Հայազգային կոնգրեսը մերժեց վարչապետի հրավերը մասնակցելու հակակոռուպցիոն ծրագրերի քննարկումներին։ Իրենք ժամանակին խորհրդարան բերել էին հակամենաշնորային փաթեթ, որտեղ առաջարկում էր 33%-ով սահմանափակել ցանկացած ընկերության մասնաբաժինը որևէ շուկայում, այսինքն շատ կոնկրետ գործնական լուծումներ, որը ընդհանրապես մերժվեց իշխող կոալիցիայի կողմից։ Նախորդ շաբաթ մենաշնորների դեմ պայքարած դարարած Հովիկ Աբրահամյանը հարց ու պատասխանի ժամանակ պնդեց, պատգամավորները, այդ թվում եւ կոնգրեսի, պիտի մասնակցեն քննարկումներին, որ արդյունք լինի։ Հիմա դուք բոլոր պատճառները եք փորձում փնտրել եւ այլ ինչու չեք անում։ Դու բոլորդ գիտեք, չէ՞, դա որ տենց չէր, կախարդական փայտիկով չի, որ խփենք ու անենք։ Դա պետք է պարոն Զուրաբյանը ժամանակին կարող էր անել, չէ՞, որ հիմա տեղից խոսում է, թող անեն, ինչու չի արել։ Հիմա խնդիրները ինչու՞ն են։ Առաջարկած սա է մեր, գործնական հավաքվենք, բոլորս միանանք այդ գործընթացին տանք լուծում։